Քարոզար Շավի Պաշտոնական Մեկնարկը, ուզեցի Արմենի և Հովսեփի հետ ձեր առջև ներկայանալ, ասելու համար, որ մենք բարին ենք մաղթում բոլոր մասնակիցներին, բարեկամ մրցակիցներին, մենք հարկում ենք բոլորին, մենք չենք համարում, որ որևէ մեկը գոյություն չունի կամ գունավորված է, մենք համարում ենք, որ բոլորն էլ Հայաստանի քաղաքացի են, Երևանի բնակիչ և իրենք իրավ իրավունք ունեն շփվելու մեր համակաղակասների հետ, համոզելու և հույս ունենք, որ երկար տարիների ընթացքում առաջի անգամ մենք ունենանք այնպիսի ընտրություն, որի արդյունքը վստահելի կլինի ընդրողին, դա ավելի կարևոր է իմ կարծիքով, քանի որ թիմը կամ որ թեկնածուն հաղթի։ Բոլոր դեպքերում մենք մասնակցում ենք ժառանգությամբ, որպեսզի տանք Երևանին այլընտրանք, այլընտրանք նաև դառնալու համաշխարհային նշանակության քաղաք, և դա նշանակում է, որ չի լինելու որևէ հարց, որը լուծվելու է առանց մասնագիտական խմբերի և շահառու քաղաքացիների անմիջական մասնակցության։ Մենք համարում ենք, որ այդ լուծումը որևէ, այսինքն քաղաքի համապարփակ լուծումը որևէ թիմ, այդպես չագերտների մեջ, հիմա թիմը շատ է օգտագործում, առանցին վերցված չի կարող լուծել, և անհրաժեշտ է, որ այդ դասավորումը, որ ունենա քաղաքապետարանը, այնպիսին լինի, որ մենք չվախենանք մեզ շրջապատել մեզնից ավելի խելացի մասնագետներով բոլոր ոլորտներում։ Այդ հանձնարարությունը մենք ունենք, բոլորին բարին ենք մաղթում, հույսով ենք, որ զերծ կլինի պայքարը այսպես ծայրահեղ բիդակավորումներից, կարող են լինել լեզվի սայթակումներ, բայց մեր վիճակը այնպիսին է հիմա, որ անցումային է թե արդակին, թե ներքին քաղաքականարումներով, և մենք պիտի ընդունենք, որ իսկապես մեր քաղաքական և քաղաքացիական դարապատկերը բազմագույն է, և մենք պիտի չկանխորոշենք, կանխագալ չմոտենանք մեր համակաղակացիներին, ամեն մեկը ունի իր նախընտրությունը, իր ակնկալիքը, և հույս ունենք, որ կշփվեն բոլոր մրցակիցների հետ, բոլոր 12-ի հետ, նաև կլսեն մեզ ժառանգության առաջարկները, և արդեն սեպտեմբերի 23-ին, որ մեր Հանրապետության հռչակման օրն է, դարետարցն է, արդեն Երևանը կունենա ազատ արդար ընտրություններ։ Մենք ակնկալում ենք իհարկե, որ Աբրիլյան Մայիսյան վերելքից հետո խորհրդարանական ընտրությունները կլինեին առաջինը, որպեսզի մենք կարողանայինք ամփոփչացնել հեղափոխությունը, բայց այնպես եղավ, որ քաղաքապետական ընտրությունները առաջինը դարձան, և ուրեմն Երևանը, որ մեր հայոց աշխարհի սիրտն է, այսպես կենտրոնական, այսպես նյարդային համակարգն է, մենք համարեցինք, որ մենք պիտի ներկա լինենք, եթե ոչ մեր նախընտրության համաձայն, այսինքն վերելքին մասնակցող հեղափոխության մասնակցող բոլոր ուժերի հետ համագործակցաբար մի ցուցակով, ուրեմն նվազագույնը զուգահեռ առաջարկով ցույց տալու համար, որ ոչ մեկը չունի ճշմարտության մենաշնորը, և ոչ մեկը չունի հեղինակային իրավունք հայ ժողովրդի վերելքի, հայոց ոգու ժայթքման և նաև մեր ապագան գերդելու առումով։ Մեր ձեռքը մեկնելու են արդեն այս պահից բոլոր մրցակից ուժերին, որ արդեն երևանցու ընտրությունից հետո մենք միասին համագործակցաբար ներկայացնենք մի նոր կառավարման եղանակ, վերգուսակցական և քաղաքացիական։ Իմ դպավորությունը այն է, և միայն դպավորության մասին կարող եմ խոսել, որ իրավաբան մարմինները ինչպես անցյալում ընտրությունների ժամանակ, նույն պետական հանցագործությունների մարդի մեկի պահով տիրապետում են այն դեղագատվությանը, որը կարող է ձեր հարցի պատասխան հանդիսանալ։ Այսինքն մենք չէ, որ պիտի դա ներկայացնենք, մենք կարող ենք գրանցել քաղաքացիների ահազանգները, դիմումները և այլն, հույս ունեմ, որ այդ քաղաքացիների դարբերություն անցյալին չեն վախենա իրենց ինքնությունը բացահայտելուց, բայց դագավին հին իներցիայով, հին ասպես մտայնությամբ շարունակվում է այդ բան, ահազանգում են, բայց որոշ անանուն ասպես հենք մնում է այնտեղ, բայց բոլոր դեպքերում կան բավականին կրկնվող
չասելու համար դարածված, այսպես դա լրատվության հոսք, դեղագատվություններ, որ այսպես ցուցակագրումներ են գնում տարբեր դեսագի, այսպես դրնեդուր արշավներ մինչև քարոզարշավի մեկնարկը, որը որոշակի խնդիրներ է կամ մտահոգություններ է հարուցում։ Նաև մենք գիտենք, որ մեր բարեկամ մրցակիցներից մի քանիսը ներգայացված են իշխանությունում, նվազագույնը 4-ը, և նաև իրենք պիտի շատ զգուշ լինեն նույնիսկ ագամա չօգտագործելու համար այդ վարչական բաշարը, այդ ադմինիստրատիվ ռեսուրսը, որը գտնվում է իրենց տնօրինության տակ։ Սա գիտակցման խնդիր է, և շատ զգուշ պիտի լինեն կառավարությունում ներկայացված բոլոր ուժերը, որ նույնիսկ եթե չլինեն առաջադար ուժ բոլոր դեպքերում, որպեսզի մենք ունենանք վստահելի ընթացակարգով և արդյունքով ընտրություն, հիմակվանից պետք է աչալուրջ լինեն, որ որևէ դեղիք չդրվի քննադատության դիտողության։ Այդ մտահոգությունները գան այսօր, եթե հանրապետականը լիներ, եթե սա այս մեր ասուլիսը Անջելայի մոտ լիներ անցյալ տարի կամ տարիներ առաջ, մենք արդեն ավելի այսպես թիրախավորված այդ ռեժիմի համապատասխան կխոսեինք։ Հիմա մենք պարզապես բարեկամական հույս ենք դածում, որ շատ զգուշ կլինի գործող իշխանությունը, որի զորացողը մենք ենք, որպեսի որևէ դեղիք չդան անցյալի կրկնության, որտեղ դա կլինի շատ վատ, չասելու համար բացասապար բախտորոշ, թե իշխող կուսակցության, թե ավելի կարևորը մեր երկրի առաջընթացի համար։ Նրանք, ովքեր եղել են իշխող կուսակցության, հանրապետական կուսակցության դիրույթում, և ովքեր ուզում են մնալ քաղաքացիապես ռելևանտ կամ ակտիվ կամ ինչ-որ ակնկալիք ունեն ապագայի նկատմամբ, իրենք փորձում են իրենց տեղը գտնել նաև այլ ուժերի ձոցում, միգուցե դա բնական է։ Թե ում ընդրազանգված ինչպես կքվեարկի, ես չեմ կարող ասել, բայց ես գրկնում եմ, որ մենք գունավորման որևէ փորձ չենք անելու, և մենք պիտի դիմենք Երևանի բոլոր քաղաքացիների, բոլոր բնակիչների, անկախ քաղաքական հայացքներից, անկախ անցյալի կամ ներկա պատկանելիությունից, իրենց ներկայացնելու մեր ծրագիրը, հայցելու զորակցությունը և վստահությունը, և ես ենթադրում եմ, որ այն ուժերը, որոնք չեն մասնակցում, եթե չեն հայտարարել կոնկրետ զորակցության մասին, իրենց ընդրազանգվածը այսպես թե այնպես կգոմնորոշվի մի մասը դեպի իշխանություններ, ուղղակի որպես պրագմատիկ իներցիա, և մի մասը որպես ազատ կգոմնորոշվող քաղաքացիներ։ Երևանցին պետք է ունենա այդ անմնացորդ նվիրումի հնարավորությունը, որտեղ ցանկացած պարագայում ժառանգությունը կուսակցություն է, որը պարզ ճակատով մեր քաղաքացիների առջև կարող է կանել և ասել, որ ես իշխանությանը չեմ վաճառվել նախորդ իշխանությանը, սկզբունքային քո շահը պաշտպանել եմ, պետության շահը պաշտպանել եմ, շատ դեպքերում հարվածելով հենց մեզ, հարվածը ընդունելով մեզ վրա, և դրա պատճառով նաև շատ մարդությունների և դժվարությունների առջև կանգնելով։ Ծրագիրը կարծում եմ շատ իրատեսական ծրագիր է, որը ներկայացվելու է մեր համակարգացիների դատին, բայց միայն ծրագրով չէ, այլ նաև շատ կարևոր է ուժի առաջի համարի, այս դեպքում Ռաֆի Հովանիսյանի անցած քաղաքական ուղին, որովհետև հայկական ասացված կնացվում է, որ փորձված թանը անփորձ մածնից լավ է։ Ես կարծում եմ մեր քաղաքացիները իրենց պապերի և տատերի այդ խորը իմաստությունը կընդունեն, և ժառանգությունը կունենա իր ներդրումը Երևան քաղաքի զարգացման գործում, ոչ միայն սոցիալ-տնտեսական ուղարկի խնդիրների լուծման մեջ, այլ նաև զարգացման։ Մենք տեսնում ենք այդ խնդիրների լուծումը նաև զարգացման մեջ։ Հուսով եմ, որ կլինի ազատ, արդար, հավասար պայքար, հավասար մուտք կլինի բոլոր ուժերի համար, յուրահատուկ քարոզարշավ է լինելու, որովհետև այս անգամ ընդեմի կարծեք, թե պայքար չի լինելու, նախկինում կար ռեժիմ, հանրապետական կուսակցություն, և ըստ էության պայքարի
մարտավարությունը դա էր։ Հիմա արդեն ամեն մեկը պետք է ներկասնի և իր ծրագիրը նաև իր ով լինել այս տարիների ընթացքում։ Այդ առումով շատ հանգիստ ենք, որևէ խնդիր չենք տեսնում ժառանգության կողմից և պատրաստ ենք այդ հավասար, արդար, ազատ պայքարին։ Երեք Facebook-ում ինչ-որ ինֆորմացիա է եղել, ճիշտ է դեռևս չեմ հասցրել ծանոթանալ, բայց ուղղակի կողքից ասացի։ Նորից կրկնեմ հերթական անգամ, եթե Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պատրաստ է ժառանգություն կուսակցությանը տա օպերատիվ հետախուզական լիազորություններ և դրան համապատասխան բյուջեում հատուկ տող նշի, որտեղ ժառանգության կուսակցությանը այդ գործունեությունը ծավալելու համար կֆինանսավորի, պահելու համար գործակալական ցանց, բնականաբար պրոֆեսիոնալ աշխատակիցներ, այդ դեպքում մենք այդ ապացույցները, նույնիսկ ահազանգերը անմիջապես կքննենք և կասենք, այն ինչ որ լուրերի շրջանակով, այսպես ասեմ, պտտում է դա հաստական հիմք է, թե ուղղակի լուրերը։ Մենք ասում ենք այն ինչ որ լուրերը, մենք օպերատիվ հետախուզական գործունեության իրավունք չունենք։ Եվ քանի որ մենք ինքներս համոզված չենք, որ դա տվյալ կուսակցության կամ կուսակցությունների կողմից, հենց ղեկավարության կողմից իրականացվող քայլ է և ոչ թե ասեմ սադրանք կամ ինչ-որ մեկի արջի ծառայություն մատուցելու գործընթաց, այդ պարագայում մենք անում չենք տալիս։ Մնացածը կա ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, ովքեր ունեն օպերատիվ հետախուզական գործունեության իրավունք, բյուջե կողմից տարիներ շարունակ ֆինանսավորվել են, որպեսզի ունենան նաև գործակալական ցանց, և այդ գործակալական ցանցի միջոցով նաև օպերատիվ հետախուզական այլ միջոցառումների շնորհիվ կարող են պարզել, որքանով է դա ճիշտ կամ սխալ։ Ժառանգությունը այն ուժերից է, որը խիստ կարևորում է յուրաքանչյուր քաղաքացու ներգրավվածությունը սեփական երկրի կերտելու և վերաձևակերպելու, մենք ենք տերը մեր երկրի այդ հայտնի արտահայտությունը, ասենք, որ մենք ենք տերը մեր քաղաքի, և յուրաքանչյուր երևանցի պետք է արդեն մասնակցի այսուհետ Երևանի կառուցման, արդեն դրա հավեսը կա այս փոփոխություններից, այս հեղափոխությունից հետո, մնում է առաջարկել և խրախուսել այնպիսի ծրագրերը, որոնք որ հետարտություն կառաջացնեն ներդրողների կողմից։ Ես նախ և առաջ նկատի ունեմ մեր հայաստանցի ներդրողներին, մեծահարուստներին, միջին խավին, բայց նաև սովորական քաղաքացիներին, որտեղ ներդրումները միայն ֆինանսական ձևով չեն լինում, ներդրումը լինում է ժամանակի, հմտությունների, կարողությունների, ջանքերի միջոցով, որը որ յուրաքանչյուր թաղում, յուրաքանչյուր բակում, շենքում երևանցիները այսուհետ նաև մեր խրախուսմամբ և ներգրավմամբ կիրականացնեն։